Մոդել Շուշան Երիցյանը օրեր առաջ նշել է ծննդյան 29-ամյակը։ Շուշանը իր սոցիալական էջերում չի նշել, թե ինչպես և ում հետ է անցկացրել ծննդյան օրը, բայց էլ ինչ ծնունդ առանց թանկարժեք նվերների ու էլ ինչ Շուշանն է Երիցյան, որ դրանք ցույց չտա։ Երեկ նա իր Instagram-յան էջի ստորիզ բաժնում տեղադրել է մի տեսանյութ, որտեղ ցույց է տալիս իր նվերները, ներկայացնում են քոլովակն ու մի քանի այլ լուսանկար։